ցավ մի պատճառ լիներ բանիս մաշված։ Քայլել է անցել, նա անտակ ընկա, մաշված ու հոգնած, ոտքեր սեպակել։ Ցավ տալուց առաջ դու քեզ ծավեցրու, որ ցավը զգաս քո եսի տված ու էլ, ցավ չտաս։ Ցավ մի պատճառի ներբանիս մաշված, կոշտուկը ճամպիս քարերն են արել, և նուրբ ոտքերիս այդ նույն ճամպեքը փշով զարդարել, որ վերքը փակվի, բայց այդ վերքերից եկած արյունը նման է առվի։ Ցավ տալուց առաջ դու քեզ ցավեցրու, գուցե և զգաս, թե ինչ ցավ է դա։ Ամեն ցավ տալուց մի ցավ էլ քեզ դուր, տեսնեմ կարող ես տվածը ցավին գոնե դիմանալ առանց մրմուրի։ Ցավ մի պատճառիր ներբանիս մաշված, այնտեղ ցավեր կան շատ թանգինց պահված, ցավ մի պատճառիր թե մեջդ սեր կա, սիրել չգիտես, լավը գոնե զգա ցավ այդ պահի, որ դու տվեցիր։ Մի խնդրանք ունեմ, ցավ տալուց առաջ դու քեզ մարդ զգա, ցավ մի պատճառիր հոգնած հույզերիս, ամեն հույզի մեջ մի ցավ է ծնկած, ցավ տալուց առաջ գոնե դու գիտես առիտը տալու, թե խիղճը հատած հաճույք է ստանում, հաճույք է ստանում ցավ պատճառելուց, ինձ մի ցավեցրու, ցավերը շատ են, հերիք ցավեցնես ներբանիս մաշված, ամեն ցավի մեջ եղել եմ ծնկած, ոտքի եմ կանգնել ինքս ինձ օգնել, ոչ մեկից ոչինչ չեմ էլ ահերսել, քո տված ցավից շուտ եմ ծերացել, ցավեր եմ գրկել, բայց չեմ չարացել, հերիք ցավեցնես սիրտս ծերացած, ցավ տալուց առաջ հիշիր, որ դու էլ կմնաս ծնկած,